88 տարեկանում մահացել է Հռոմի Ֆրանցիսկոս պապը։ Այս մասին հայտնում է Վատիկան Նյուզը։ Նշվում է, որ Հռոմի պապը մահացել է ապրիլի 21-ին Վատիկանի իր կեցավայրում։ Ի դեպ, երեկ ապրիլի 20-ին Ֆրանցիսկոս պապը Սուրբ Պետրոսի տաճարի պատշգամբից զատկական պատգամով դիմելով հավատացյալներին աղոթել էր նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման համար։ Հայաստանում արդարադատության ուշացման հարցը խորքային է և պատճառներից մեկը կառուցակարգային ու բովանդակային խզումն է արդարադատության և հասարակության միջև։ Երևանում կայացած արդարադատությունը որպես արդարության հասնելու գործիք խորագրով համաժողովին այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով հարցին, թե ինչու է ուշանում արդարադատությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարին, ով Հայաստանում է գտնվում տարածաշրջանային այցի շրջանակում։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է ԵԱՀԿ-ի հետ ակտիվ երկխոսությունը և արդյունավետ գործակցության հույս հայտնել։ Ֆերիդուն Սինիրլիօղլուն նշել է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը ԵԱՀԿ-ի համար ունի ռազմավարական նշանակություն և կառույցը շարունակելու է նպաստել խաղաղության օրակարգի առաջմղմանը։ Զրուցակիցները Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հնարավորինս շուտ ստորագրման հույս են հայտնել։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է խաղաղության համաձայնագիրը ստորագրելու գործընթացում Հայաստանի դիրքորոշումներին, շեշտելով, որ խաղաղության օրակարգը Հայաստանի կառավարության առաջնահերթությունն է։ Իր հերթին ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը նշել է, որ տարածաշրջանում խաղաղության հասնելու մեծ հնարավորություններ կան և պետք է դրանք իրացնել։ Մտքեր են փոխանակվել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ ԵԱՀԿ գլխավոր քարտուղարին ընդունել է նաև արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Զրուցակիցներն անդրադարձ են կատարել Հայաստանի և ԵԱՀԿ-ի միջև գործակցության հարցերի, այդ թվում առանձին ծրագրերի իրականացման մասով։ Արտաքին գործերի նախարարը և ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը քննարկել են տարածաշրջանային հարցեր։ Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանն ուղղված ջանքերի համատեքստում անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին, այդ թվում կարևորելով երկու երկրների միջև խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի տեքստի համաձայնեցված լինելու հանգամանքը։ Հայաստանի ու Ղազախստանի միջև գործակցությունը նշանակալի և խոստումնալից ներուժ ունի, հաշվի առնելով երկկողմ պատմական կապերը, մշակութային ավանդույթներն ու հարաբերություններն ամրապնդելու երկու երկրների ցանկությունը։ Արմենպրեսի թղթակցին տված հարցազրույցում այս մասին հայտարարել է Ղազախստանի մշակույթի և տեղեկատվության նախարար Աիդա Բալաևան, անդրադարձ կատարելով հայ-ղազախական մշակութային կապերին, տարբեր ոլորտներում երկու երկրների միջև զարգացող հարաբերություններին և երկկողմ գործընկերության հետագա խորացման ու ընդլայնման հեռանկարներին։ Կալիֆոռնիայի հարավային շրջանային դատարանը մերժել է ադրբեջանցի փաստաբան Այնու Բաղիրզադեի ներկայացրած դատական հայցերն Ամերիկայի Հայ Դատի հանձնախմբի դեմ։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Ամերիկայի Հայ Դատի հանձնախումբը։ Իր ընդգծված հակահայ պահվածքով և ատելության խոսքի տարածմամբ հայտնի ադրբեջանցի այս փաստաբանը Հայ Դատի Ամերիկայի հանձնախմբի և համայնքային այլ կառույցների նկատմամբ մեղադրական անհիմն հայցեր էր ներկայացրել՝ ի թիվս այլնի պահանջելով շուրջ 7,5 միլիոն ԱՄՆ դոլարի փոխհատուցում։ Ներկայացված բոլոր հայցերն ու միջնորդությունները մերժվել են դատարանի կողմից, ասված է հաղորդագրության մեջ։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանն ապրիլի 18-ին ընդունել է մոնիթորինգային այցով Հայաստանում գտնվող Եվրոպական խորհրդի մարդկանց թրաֆիքինգի դեմ պայքարի հարցերով փորձագիտական խմբի պատվիրակությանը։ Ներկայացվել են թրաֆիքինգի դեմ պայքարում նախարարության գործուն քայլերը, նաև այդ ուղղությամբ ոստիկանության և միգրացիայի և քաղաքացիության ծառայության գործունեության մասին վիճակագրական տվյալներ։ Համատեղ քննարկվել են ոլորտին վերաբերող մի շարք թիրախային հարցեր։ Հայաստանի ծանրամարտի հավաքականի անդամ Գարիկ Կարապետյանը դարձել է Եվրոպայի առաջնության կրկնակի չեմպիոն, Սիմոն Մարտիրոսյանը երկրորդն է։ Մինչ այս Հայաստանի ծանրամարտի կանանց հավաքականի անդամներ Ալեքսանդրա Գրիգորյանն ու Աննա Ամրոյանը դարձել էին Եվրոպայի առաջնության արծաթե մեդալակիր։ Տղամարդկանց պայքարում արծաթե մեդալ էին նվաճել Գոռ Սահակյանը, Ռաֆիկ Հարությունյանը, իսկ Գառնիկ Չոլակյանը ու Դավիթ Հովհաննիսյանը բրոնզե մեդալակիրներ են։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ևս երկու ռազմավարական կործանիչ է ուղարկել Ճապոնիա, որոնք տեղակայվելու են Հոնսյու կղզու հյուսիսում գտնվող Միսավա ավիաբազայում։ Անցյալ շաբաթ Միացյալ Նահանգներն արդեն երկու կործանիչ տեղակայել էր նույն ավիաբազայում։ Առնվազն 12 մարդ է զոհվել, 30-ը վիրավորվել Անսար Ալլահ խռովարարների շարժման վերահսկողության տակ գտնվող Եմենի Սանա մայրաքաղաքին ամերիկյան օդուժի հասցրած ավիահարվածների հետևանքով։ Առողջապահության նախարարությունն ընդգծում է, որ փրկարարական ջոկատները շարունակում են տուժածների որոնումները փլատակներում, զոհերի թիվը կարող է աճել։ Զգալի նյութական վնաս է հասցվել այդ շրջանում գտնվող բնակելի շենքերին և շուկայի վաճառակետերին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հույս է հայտնել, որ ուկրաինական խնդրի կարգավորման գործարքը կկնքվի այս շաբաթվա ընթացքում։ Համապատասխան հայտարարությունը Թրամփն արել է Truth Social սոցիալական ցանցում։ Ռուսաստանի Դաշնության նախագահը զատկի կապակցությամբ հրադադար է հայտարարել Վլադիմիր Պուտինը Կրեմլում Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հետ հանդիպմանը նշել է, որ ռուսական կողմը մինչև ապրիլի 21-ը կդադարեցնի ռազմական բոլոր գործողությունները։ Հուսով ենք ուկրաինական կողմը կհետևի մեր օրինակին, միևնույն ժամանակ մեր զորքերը պետք է պատրաստ լինեն հետ մղելու զինադադարի հնարավոր խախտումները և հակառակորդի սադրանքները, հավելել է Վլադիմիր Պուտինը։